Te incit dur să-mi condamniți. Nu mai veniți, mame. Ասում էի չէ, որ կնեղանան, որ առանց խաբարանելու եկանք ստեղ։ Մեզ հարսանիք էին հրավիրում, Կարի մաման ասաց, որ Ջոնին կուղարկի մեր հետևից, ես էլ ասեցի, որ պետք չի, որովհետև մենք չենք գնալու։ Էդ իմ անունից են ես, խոսացեմ։ Ինչի ուզում ես գնաս։ Հա, Գորը ինձ շատ հարազատ է, ես իր ուրախությանը մեծ սիրով կմասնակցի։ Իսկ ես չեմ ուզում, Ջոնը թող գա քեզ տանը, ես չեմ գալիս։ Այ մունդրիկ, կգաս, լավ էլ կգաս, մունդրիկ, էտով է ժամին, ասենք թայտ է Լենան, այդես ինչ ասում։ Լենան չի, Գորնա։ Դե պատասխանիր։ Ալո։ Մունդրիկը սիրահարվեց լավ մարդու, բայց Գորն իր համար չի։ Այ Մունդրիկ, ես ինչ ես ինքնագլուխ բաներ արել, ինչտեղ ընկերություն ալինում։ Դե որ չէիր զանգում, չէիր գալիս, մտածեցի զբաղված ես, չխանգարեմ։ Միանգամից երեսով տվեցիր, հա։ Լավ չես անում, լավ չես անում։ Ակել, այդ ինչ էիր ասել մամային, որ չեք գալու հարսանիքի։ Պապին կգա, ես երևի չեմ։ Այդ էր մնում, միջով դու չգաս, ես ամուսնացողը չեմ։ Ես չեմ գալու, Գոր, չեմ գալու։ Հիմա կներես, հա, հետո կխոսենք, գնամ պապի անկողինը գցեմ, որ քնի։ Հիշում ես հիվանդանոցի մեր խոսակցությունը։ Ինչ խոսակցություն։ Այն, որ դու ինձ հետ շատ անկեղծ գտնվեցիր, ես էլ նույն անկեղծությամբ պատասխանեցի, որ եթե Էլենին հանդիպած չլինեի, սիրարվեի քեզ։ Այստեղ լսում ես։ Գոր, հետո կխոսանք, հա, բարի գիշեր։ Ես մեծացար, պապան տանում ա Լևի, չնայած ինչ մեծանալ հենց արթնացար գնում ենք Լևի։ Լևի գնալու փոխարեն մտածեր, թե տողուտ ինչ ես ասելու, երբ մեծանա ու արցնի ինչ իրա ծնողներն օրինական ամուսնացած չեն։ Արա, բայց դու ինչ սորտն ես, յուրաքանչյուր խոսակցություն շեղում ես քո ուղությամբ։ Բայց մոռացար հարցնեիր, բա որ տղես մեծացավ ու հարցրես, թե ով ա իրա մաման։ Ես եմ իրա մաման, ու լավ կլիներ մտածեր այդ մամայի ամուսնանալու մասին։ Արա, բայց դու ինչ լավ ես մարդկանց ծիծաղացնում, ոնց որ քայլող կլոուն ես, չէ՞ տղես։ Ինչքան ուրոտ ու անջատված կա ամուսնացան, ու դեռ ամուսնանում են, իսկ ինպես թագուին չգիտես ինչ կարգավիճակով այս տանն ապրում։
Ճիշտ ես, այդ մեկը ես էլ չգիտեմ։ Ես ուզում եմ ամուսնանամ։ Արա ուզում ես ամուսնացի։ Դա նորմալ ու բնական ցանկություն է։ Եթե թեկնածու կա ամուսնացի։ Ես ինչքան դեռ պետք է ինձ նվաստացնես, քեզ որթել պարգևեցի, ոչինչ չփոխվեց։ Այն երկու ախպերն այդ ամուսնացան են ապուշների հետ, իսկ ես ուղում։ Ֆելոն ընդամենը մի ախպեր ունի, էդի գորնա, իսկ Էլենի այդ համեմատվելու փորձ չանես։ Մայրական կողմից մի ախպեր էլ ունես, Սևակը։ Ու ինքը ամուսնանում է մի անջատված հետ, որի մազն էլ չարժի։ Հեյ դու, կյանքովդ մեկ վառված դեմք։ Ուզում ես ամուսնանաս, մարդ ես ուզում, գնա ճարի ամուսնացի։ Ու ինչքան շուտ էդ սիրուն քայլանս, այնքան շուտ կուրախացնես մեզ սաղիս։ Ինչ ա եղել, հա? Դու կարող ա մի օր մեր ինգերեզման հասցնեք։ Մերի, ինչ ա եղել։ Ում եք ասել, որ ես մանկատան որբ եմ։ Էլ ում եք ասել։ Ինչեր ես խոսում, այ աղջիկ։ Ինչ որ մեկը բացի մեզնից գիտի այդ մասին։ Չէ, Մերի, ոչ ոք չգիտի։ Քեզ մեզ հետ մի խառնի, Մերի ջան։ Հնարավոր չի, պապա, հասկանում ես, հնարավոր չի։ Բացի մեզնից կա մեկը, որ գիտի այս մասին։ Ով, Մերի։ Չգիտեմ, չգիտեմ։ Դուք մտածեք, դուք հիշեք, ուղեղներդ աշխատացրեք։ Մամա, դու ում փափուկ ուզին ես լացել, ում ես դարդերդ պատմել, հիշի։ Մերի, ասացի, ոչ ոք, այդ ճշմարտությունը միայն մեր մեջ է թաղված։ Անից վեր են օրը, երբ դու իմացար այդ մասին։ Անից վեր են օրը, երբ ես լույս աշխարհ եկա։ Մերի, ինչ ա եղել, ինչ նա քեզ էս վիճակին հասել։ Հասկանում եք, կա մարդ, ով գիտի այդ մասին։ Ավելին, նա ինձ հորդորում է, որպեսզի ես գտնեմ իմ կենսաբանական ծնողներին։ Ինչ իմացար, Մերի։ Գիշերը ինձ նամակ եկավ այդ թեմայով, իսկ հետո ես նորից տեսա այդ մեքենան։ Ասում եմ, ինձ հետևում են, հասկանում եք, մի երկու կոպեկ ափսոսում եք, ծախսեք վրաս։ Ինձ հետևում են, ասում եմ, ինձ ուղեկցողա պետք, իսկ դուք ինձ գժի տեղ եք դրել։ Մերի, եթե քեզ ուղեկցողա պետք, կունենաս։ Եթե այդ փաստը քեզ կանգստացնի, ես պատրաստ եմ։ Նորից ինձ չես հավատում, պապա։ Ասում եմ, եթե ուզում ես, կունենաս։ Մերի, ի՞նչ նամակ, ո՞վ էր բերել այդ նամակը։ Մանկատան աղջիկ կա նստած։
Ես ախորեն չի խնդրել է մամային, որ... Այդ մարդու անունը ոնց է վրես ազդում? Կոր խոստաց է արյում. Նա խոստաց է ասալավ. Ես ախորեն չի մամային խնդրել է, որ ինք ինձ դեպի խորան ուղեկցի. Ինչ? Ինչի ում տեղնա իրան դրև ապշե? Դե ասա հոր, էլում. Կոր լավ խնդրում եմ, դու պատկրեցրու մամային ոնց ա խնդրել, որ մաման չի կարողացել չէ համաձայնվել։ Տիկին անայտին որ տեղ ա տեսել։ Մաման ասաց, որ գնացել է իր աշխատանքի վայր, ու այնպես ա խղճին ազդել, որ չի կարողացել չէ համաձայնվել։ Բարկանում ես։ Չէ, ուրախությունից թրշկոտում եմ։ Եթե չես ուզում, ես կարող եմ հրաժարվել։ Բա որ հրաժարվելու դեպքում էդի մի բան ասի։ Չէ, դրա վրա հույս դնել պետք չի։ Գոր, գոր, չես լսում։ Ասում եմ, եթե չես ուզում, ես կարող եմ։ Չէ, պետք չի հրաժարվել։ Ինչ ասեմ, ոնց որ մեր վերջին մեխտն լինի։ Նո բացատրի ասկանամ ինչ ես նորից ու նորից եք եմ։
քո սեփականությունն, նա հանգստացի մի հատ։ Ու հետս էլ այդ տոնով չխոսես։ Հիմասկանում, ինչ ես տվել, որ չես կարողանում առնես։ Ուզածդ ի՞նչ է մերին։ Ու ինչ ագրեսիվ ենք մենք։ Կարծեմ դու ես ինձ հրավիրատոմ սուղարկել։ Ինչ հրավիրատոմս։ Լսի։ Հիմա ուզում ես ժխտես, որ դու ինձ նամակ չես սուղարկել քեզ հարիր հորդորներով, հա՞։ Չէ, ես գնալով համոզում եմ դու գլխի հետ ինչ-որ խնդիրներ ունես։ Ինչ նամակ, ինչ հորդոր, մերի։ Նոյ, չժխտես։ Իմ մանկական աղջիկ լինելու փաստը միայն քեզ էր հայտնի, ուստի միայն դու կարող ես դա անել։ Նման նամակ ինձ ուղարկել, թե իբր ես գտնեմ իմ բիոլոգիական ծնողներին։ Դես ինչ, շատ լավ միտքը, արի կլինի դու քեզ նվիրի այդ նվիրական գործին, գտի քո բիոլոգիական ծնողներին, մեզ էթող հանգիստ ապրեն։ Չհամարձակվես ինձ հետ այդպես խոսել։ Լսի, դու ինձ լավ ես ճանաչում։ Ես նման էժան քայլերի չեմ գնում, եթե ես ասելու բան ունենամ քեզ, դեմ առ դեմ կասեմ, ու դու շատ լավ գիտես, ու ինչ-որ նամակներ չեմ ուղարկի, ոնց որ դու ես ասում, որ դու գտնես քո բիոլոգիական ծնողներին, ինչ-որ հորդորներ չեմ անի այդ նամակում։ Նոյ, եթե դա դու ես ասա, հակառակ դեպքում ես բոլորին կպատմեմ էլ ինչ-որի գաղտնիք, ու բոլորը կիմանան այդ մասին։ Լսի, ուշադիր ինչ եմ ասում, կրկնում եմ, նման է ժանքայլերի, ես չեմ գնում, դա բնորոշակ քեզ ու քո նման մարդկանց, ինչն էլ հենց նոր ապացուցեցիր։ Չնայած մեր կողմից, ինչի՞ չէ, եթե դու Էլենի հաշվով բերանդ բացես, ես էլ քո հաշվով բերանս կբացեմ։ Համերի ջան, ես բոլորին կասեմ, որ դու մանկատան երեխա ես, ինչպես դու ես ասում, որպես։ Ի՞նչ։ Ինչի՞ չէ, երբևիցե չեմ եղել այդ էժան խաղերի մեջ, մի անգամ էլ ես մտնեմ ու տեսնեմ այդ ինչ խաղեր են, որ համը բոլորի բերանում է մնացել։ Բայց ով, ով Նոյ, եթե դու չէ, ծնողներս չէ, ապա ուրիշ ով կարող էր դա անել։ Միգուցե դու արժանի չես ես խոսքերին, բայց ես ընթացքում ես հասցրել եմ քեզ սիրել, նույնիսկ չհասկանալով երբ։ Ուրախությունից, նույնիսկ վախենամ դրա մասին բարձրաձայնել։ Ինչից։
նա որ մենք ազատվենք այդ վախի Արտանամ դես այդ վերը։ Ինձ իմ տանը պետք չի հսկել, մնացեք էստեղ, երբ ինձ հետևող սև մեքենան կտեսնեք, անպայման ինձ տեղեկ կպահեք, լավ։ Լավ։ Պետ։ Լսի, հեն ինչ-որ կա, քո ուղեղին հասու չի հաստատ։ Ուրա, ուրա են սև մեքենան, որ ինձ հետևում ա ու որը սրա հեղինակն ա։ Ուրա չեք տեսել։ Ջորջիկ, բարես այդ խաղերդ մի վարկանով թող արի երեխուն ուշադիր եղ էլի։ Չանաչում ես էլ է։ Իմացել եմ, որ անմեղ ես ու որ ազատվելու ես։ Ինվորմացիատ ուշացած էր, արդեն ազատության մեջ են։ Դե լավա, շատ լավա։ Ուրիշի փոխարեն երկու տարուց ավել փակվեցի Բերդուն, դրանց հետո չի կարը լավ լնի։ Պատկերացնում եմ։ Հենց էտ առանց պատկերացնել խոսում ես։ Սավում եմ, Հայկո, կո կործրեց տարիների ու կո ապրեց սավի համար։
կյանքս լրիվ փոխվեց որոշ մարդկանց կապրիզների պատճառով։ Հիմա էլ ոնց որ տուպիկում ըլնեմ։ Ուզում եմ առաջ շարժվեմ, բայց приехал, не помню. Наверное, я был я бухой. Мой адрес не дом и не улица. Мой адрес сегодня такой. АББ Ленинград, СББ.ру. АББ Ленинград, СББ.ру. Հպարտանում եմ, որ այսպեսի շնորհաշատ եղբայր ունեմ. Ես էլ քեզ նոր եմ հպարտանում, Բալես. Ինձ լավ եմ զգում, որ անկախ իրականությունից դու նոյին քեզ եղբայր ես համարում, ինձ էլ… Դեզ էլ սիրում եմ որպես հայր, որին երբեք չեմ ունեցել։ Բալես, ծնողների ու երեխաների բաժանումը տերը պիտի թույլ չտա, դրանից ավելի դաժան բան աշխարհիս երեսին չկա։ Բայց ճիշտ են ասում, որ Աստված մի դուռը փակում, մյուսը բաց է թողնում։ Ծնողներից ու ընտանիքից զրկված էի, կարող էի կյանքից էլ զրկվել, բայց տերը թույլ չտվեց։ Թե կյանքս փրկեց, թե ընտանեկան գերմության հետ ծանոթացրեց։ Եթե Էլենին խորան ուղեկցելը ձեզ համար շատ կարևոր է, ուղեկցեք, եթե իհարկե Էլենը համաձայնի։ Ճիշտ ես, Բալես, Աստված գիտի, թե ինչ է անում, գիտի, թե ինչպես ազատի մեզ մեր իսկ գործած սխալներից, գիտի նաև ինչպես շահի մեր կոտրված սխալներ։ Մի բան հարցնեմ, մենակ անկեղծ պատասխանեք։ Գոնե լսում էիք, թե դրանց զրույցի էիք բռնվել։ Լսում էիք ու գովի։
Նույնիսկ շոյվեցի։ Դե, քանի որ նույն էլ միացավ, ասեմ, Իսակ Խորենիչ, ես ուզում եմ, որ հարսանիքից դուք ինձ ուղեկցեք եկեղեցի։ Բա, հույզերը տուն են, ինչի՞ չես արձագանքում։ Չեք ցանկանում, բայց չգիտեք ոնց մեշեք։ Ես պահին էմոցիաներս այնքան շատ են, որ նույնիսկ չեմ կարողանում խոսել։ Խնդրում եմ, Իսակ Խորենիչ, ինձ չմերժեք։ Ես մեծ սիրով կանեմ դա։ Մարից։ Լսի, գիտես ինչի հետա պայմանավորված պապը ես տեսակ ուզվել։ Ես ասեմ, թե դու։ Էլենին եվս պապանա ուղեկցելու խորան։ Հա։ Ալո։ Մամ, ինչի՞ չէիր պատասխանում, գիտես մտքովս ինչ էր անցնում։ Արդեն հետ էր քշել տալիս Երևան։ Հա, Էլեն ջան, հեռախոսը աչքիցս միտեղ հեռու էի դրել, որտով էի սպառվել։ Չէի լսել։ Զանգում եմ, որ ասեի գորի հետ եմ, գնում ենք Կիրովական։ Կիրովական, էդ ինչի՞։ Գորեն օգնաց պապին ու Էստերին քաղաք բերելու, որ հարսանիքին կարողանան մասնակցել։ Հետ չէի ուզի, որ գնայիք, բայց եթե գնացել եք, ինչ ասեմ, բալես, զգուշ կլինեք։ Լավ, մամ ջան, զգուշ կլինենք, դե դու էլ հեռախոսը մոտդ պահի, որ զանգեմ։ Էլեն ջան, լուսով կվերադառնանք, մութը չտա ճանապարհին։ Եղավ, մամ ջան։ Հոճը բարկացավ, որ առանց ասելու հետը ստանում եմ։ Մի քիչ անհանգստացավ, որ դե մամայի մեջ էլ մի քիչ վախ կա, ասես, որ լուսով վերադառնանք։ Ժամանակը չէ, որ դուրս գանք էս վախից։ Գոր, ուղեկի ուշադիր եղի։ Դե մետ պատ չի կարավ։ Գոր, ինչ կլիներ, եթե այդ ավտովթարը չլիներ։ Հիմա մենք որտեղ կլինեինք։ Թե որտեղ կլինեինք, չգիտեմ, բայց մի լավ տեղ կլինեինք։ Ու հաստատ մեզ մի սիրուն աղջիկ կամ տղա միացած կլիներ։ Մենակ քեզանից ես բան կլսեի։ Հեսա կգա։ Ուր։ Հեսա կգա։ Մենակ չասես, որ հիմա էլ մտցում եմ։ Հիշում ես։ Իսկ ջուրը գաթայից առաջ, թե գաթայից հետո տենց ագահաբար խմեցիր։ Հա, տարօրինակ զգացում ունեի։ Ինձ թվում էր, լի երբեք ջուր չեմ տեսնելու։ Էսը համարե հասնում ենք։ Գոր, այն մասը անցանք։ Անցանք, վախ կոտաս։
Երբ քեզ հետ եմ, ոչ մի բանից չեմ վախենում։ Այս անգամ առանց մորս եմ եկել, որ անկեղծ խոստովանեք։ Նրանք են չէ՞ ձեզ կաշառել։ Դուք մեզ վիրավորում եք։ Պիտի ասեմ, որ կաշառք վերցնելու մեջ ոչ մի վատ բան չկա։ Լավ եք արել, վերցրել եք։ Չէ՞ որ մեր օրերում մարդիկ ինչպես կարողանում են, այնպես էլ ապրում են։ Պիտի ասեմ նաև, որ ես ցնողներիցս ոչ պակաս արատաձեռն կգտնվեմ։ Միայն թե ասեք, խնդրում եմ, նրանք են կաշառել, որ դուք պահեք իմ տվյալները։ Կոնկրետ իմանձը վիրավորելու համար ես ձեզ մեծ սիրով դուրս կհրավիրեի, սակայն այդպես վարվելով ձեր կարծիքն ավելի կամրապնդեմ։ Դուք երկում եք, որ կաշառվել եք ու դրան համաձայն կորցրել տվյալներս։ Ձեր նախորդացից հետո մենք ամենայն ուշադրությամբ նայեցինք ձեր տվյալները և չգտանք։ Իսկ աշխատակցուհու վկայմամբ, երբ նա մի քանի ամիս առաջ փնտրելուց է եղել մեկ ուրիշ տվյալներ, բախվել է ձեր տվյալներին, այսինքն մի քանի ամիս առաջ ձեր տվյալները եղել են։ Ու հիմա չկան։ Հասկանում եք, չեն կարող տվյալները իրենք իրենց անհետանալ։ Դա հաստատ ինչ-որ մեկի ձեռքով ա խաչվել, ինչ-որ մեկի պատվերով։ Նորից վիրավորանքների ու ահաբեկումների եկեք չանցնենք։ Մանավանդ, որ դուք ոչ մի տեսակ ապացույց չունեք։ Ամեն ինչ ակնհայտ է, էլ ինչ ապացույց եք ուզում։ Միայն թե ես ես ձեր հաստատությունը հիմնահատակ քանդել կտամ, եթե հենց ես րոպեիս չբերեք իմ տվյալները։ Դուք արդեն ստիպում եք ինձ դիմել կտրող քայլերի։ Դե դիմեք, ուզում եք։